կին լինելը առավելություն է, թե թերություն։ Առավելություն է, եթե կինն իրեն գնահատելի մանա, ասում է իրավապաշտպան Նինա Կարապետյանցը։ Նախկինում ունենք իրավիճակ, երբ հատկապես Երևանից դուրս ռեգիոններում կանայք չեն էլ պատկերացնում, որ իրենք կարող են այդ աստիճան, ասենք հնարավորություններ, իրավունքներ ունենալ, անկախ լինել շատ հարցերում։ Այսօր ոչ միայն գիտակցության բարձրացման առումով են մեծ աշխատանք տարվում, տարվում է նաև աշխատանք իրենց ինքնուրույնությունը, օրինակ ֆինանսական ինքնուրույնությունը, այն ինչի հնարավորություն կամ ինչի հմտությունը ունի կինը, օրինակ հնարավորություն տալ, որպեսզի ինքը նաև փոքրիկ բիզնես ունենա, դրանով կարողանա նաև վաստակել, հա, տալիս են հմտություններ, գիտելիքներ, փորձառություն, հնարավորություն նաև իրավունքների հետ կապված բավարար չափով տեղեկատվություն, ասել որ բավարարա չի ասի։ Համացանց արտերկրում սովորելու հնարավորություն, տարբեր միջազգային կառույցների հետ համագործակցության հնարավորություն։ Հիմա երիտասարդները սեփական ռեսուրսները կարողանում են լիարժեք օգտագործել։ Այն, որ սերնդափոխություն է տեղի ունեցել, անհերքելի փաստ է։ Միայն թե հին կարծրատիպերից դեռ լիովին չեն ազատվել, նշում է իրավապաշտպանը։ Ավանդույթների բերի տակ, երբ որ մեծերը մեծերուն ասում են, որ սա աղջկան վայել չի, սա հայեցի չի, սա կանացի չի, սա այսինչ բանը չի, ու դա շատ կաշկանդում է մարդկանց, բայց միևնույն է, սերնդափոխությունը այսպես թե այնպես տեղի ունենալու է, եւ այդ սերնդափոխությունը միջալից Հայաստանում տեղի ունեցել դեռևս 1960-ական թվականներին, երբ կանանց մեջ այսպես ակտիվություն առաջացավ ու սկսեցին, չգիտեմ, շալվար հագնել, հա, տաբատ հագնել, իրենց նախընտրած կարճ շորիկները հագնել, սա էլ փոքրիկ հեղափոխություն էր, որը շատ անսպասելի էր։ Իրավապաշտպան Նինա Կարապետյանցն ընդգծում է, բազմաթիվ են ուղղությունները, որտեղ թիրախավորվում են կանայք։ Սա նուրբ ու զգայուն մոտեցում է պահանջում, այդ թվում օրենսդրական փոփոխություններ։ Այս հարցում իրավապաշտպանը կարևորում է նաև հասարակության գիտակցության բարձրացումը։ Թեպետ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում հստակ ամրագրված է կանանց և տղամարդկանց իրավահավասարության սկզբունքը, այնուամենայնիվ մեր երկրում կանանց իրավունքները շարունակաբար ոտնահարվում են, բռնության դեպքերն էլ ավելանում։ Շատ դեպքերում սեռով պայմանավորված կանայք բռնության են ենթարկվում։ Դրանց զգալի մասը տեղի է ունենում ընտանիքում։ Հայաստանի Հանրապետությունում միայն 2022 թվականին կնասպանության 16 դեպք է արձանագրվել։ Նախորդ տարիներին դեպքերի առավելագույն թիվը 10-ից 11 է եղել։ Դեպքերը դաժանացել են, պատկերը սահմռկեցուցիչ է։ Ամուսինը կտրում և մասնատում է կնոջ մարմինը, զենք կիրառում, նույնիսկ նռնակի գործածությամբ պայթեցնում իրեն ու կնոջը։Իրավապաշտպան կանանց աջակցման կենտրոնի հանրային կապերի պատասխանատու Զարուհի Հովանիսյանը նշում է, 2022 թվականը կանանց իրավունքների առումով բավականին ծանր տարի էր։ Ընդհանուր առմամբ կենտրոնի ծառայություններից տարեկան 600 շահառու է օգտվում, մինչդեռ նախորդ տարի 1000-ից ավելի կին է իրենց դիմել։ Կանանց իրավունքների խախտումներից խոսելիս իրավապաշտպանն ուշադրություն հրավիրեց Աբովյան քրեակատարողական հիմնարկում առկա խնդիրներին։ Մենք դեռևս 1 տարի առաջ ունեցանք բավական լուրջ դիրքորոշում դրա նկատմամբ, որ անհապաղ պետք է տեղի ունենա շենքային պայմանների բարելավում, և արդարադատության նախարարությունը իհարկե արձագանքեց դրան և որոշակի ֆինանսական միջոցներ տրամադրեց վերանորոգման համար, բայց դա միակը չի իհարկե, կա առողջության իրավունքի պահպանման խնդիր, կա արտաքին աշխարհի հետ կապի խնդիր, մենք շատ լավ գիտենք, որ Հայաստանը բավական հայրիշխանական պատկերացումներով երկիր է, և եթե տղամարդը հայտնվում է քրեակատարողական հիմնարկում, ընտանիքի վերաբերմունքը բոլորովին այլ է, և կինը, որ հայտնվում է քրեակատարողական հիմնարկում, ընտանիքի վերաբերմունքը բոլորովին այլ է։ Իրավապաշտպանը կարծում է, կանայք, որոնք ունեն մինչև 3 տարեկան անչափահաս երեխաներ կամ հղիություն, պետությունը նրանց նկատմամբ կալանք կամ ազատազրկում պետք է հազվադեպ կիրառի։ Քրեակատարողական հիմնարկում ըստ օրենսդրության հնարավորություն կա մինչև 3 տարեկան երեխային պահել մորմոն։ Բայց դա ևս մեր խումբը արձանագրել է, որ խնդրահարույց է, որովհետև պայմանները խիստ անբավարար են մինչև 3 տարեկան երեխայի զարգացման համար, պահման պայմանների տեսանկյունից չկան բավարար հնարավորություններ նրա զարգացումն ապահովելու, շփումն ապահովելու համար, և 3 տարեկանից հետո միանգամից կյանք տանել երեխային և տանել որևէ հաստատություն կամ տատիկ-պապիկին հանձնել կամ թեկուզ հորը հանձնել, դա ևս երեխայի լավագույն շահից չի բխում։ Ամբողջ աշխարհում ազատազրկվածների 5% են կանայք, մեզ մոտ նույնպես ցուցանիշը բավականին ցածր է։ Հայաստանի Հանրապետությունում ընդամենը 1 քրեակատարողական հիմնարկ կա։ Մեր այցերի ժամանակ գրանցել ենք, որ 70
մոտավորապես կանանց շրջանում է պտտվում թիվը, որոնք գտնվում են ազատազրկման մեջ, բայց այն կանանց, որոնք գտնվում են օրինակ կալանքի տակ, թիվը բավական շատ է, այսինքն մինչ դատական վճիրը հրապարակելը և արդեն իսկ մեղավոր ճանաչելը կնոջը պահել այդ պայմաններում, ես համարում եմ մարդու իրավունքների կոպտագույն խախտում, որովհետև անմեղության կան խավարկած դեռևս առկա է, զուտ նրա համար, որպեսի քննությունը ավելի թեթև տանեն և կինգանված լինի մի տարածքում, որտեղ հեշտ է այդ բոլոր քնչական գործողությունները կատարել, դա անել, կարծում եմ, մարդու իրավունքների խախտում է, և պայմանները այնպիսին են, որ այդ ժամանակահատվածում կինը հստակորեն կարող է ձեռք բերել այնպիսի խնդիրներ, որոնք ամբողջ կյանքի համար լինեն անդառնալի։ Կանանց քրեակատարողական հիմնարկում հայտնվելու հիմնական պատճառը խարդախության դեպքերն են։ Սարուհի Հովանիսյանը մտահոգված է կալանավորում ու տարիներով գործը քննում են։ Այնինչ, այդ ընթացքում կանայք կարող են իրենց անչափահաս երեխաներին մեծացնել ու հանրոքուտ որևէ աշխատանք կատարել։ Այդ պատերի ներսում կանանց հոգեկան առողջությունը ևս խանգարվում է։ Հասմիկ Վարադյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։